2026 թվականին նախարարությունը կշարունակի բովանդակային առումով ռեֆորմային տարբեր ուղղությունների իրականացումը եւ նաեւ այն ուղղությունները, որոնք որ պլանավորված են եղել հենց իրականացնել 2026 թվականի կտրվածքով։ Ներկայացնելով հասարակական կարգի պահպանության եւ հասարակական անվտանգության ապահովման ուղղությունը, պիտի փաստեմ, որ 2025 թվականի 9 ամիսների հաշվարկով մենք հանցավորության, գրանցված հանցավորության ընդհանուր պատկերում ունենք լատենտային համարվող հանցագործությունների բացահայտման էական աճ, այսինքն այն հանցագործությունները, որոնք 2024-ին, 23-ին հիմնականում եւ նաեւ նախորդ տարիներին եղել են լատենտային հանցագործություններ, 25 թվականի 9 ամիսների կտրվածքով մենք ունեցել ենք բացահայտումներ եւ ըստ այդմ հանցավորության ընդհանուր գրաֆիկում այս խումբ հանցագործությունները նկատվում են աճի տեսքով։ Օրինակ, թմրամիջոցի ապօրինի շրջանառության դեպքերն են, աճը 391 դեպքով, զենքի, ռազմամթերքի ապօրինի շրջանառության դեպքերն են, աճը 249 դեպքով եւ այսպես շարունակ։